Ողջույն, սիրելի բարեկամներ, այսօր շատ հետաքրքիր, հորինված ուտելիք ենք պատրաստում, սա Մարի բաղադրատոմսն է, նա կտրատում էր և ես որոշեցի, որ այս բաղադրատոմսով պետք է իմ ընկերների հետ կիսվեմ, և Մարին խնդրեցի, որ բացատրի ինչ ենք մենք սարքում, շատ համովայն, որ ռուսաստանը պալչիկի աբլիժեշ, Մարի ջան, հիմա դու տապակում ես, հայրենն է տապակել, ռուսեն ժարիտ ես անում, ինչ? Հա, հավի կրծքամիսը, լոլիկի, կծու պղտեղի, հիմա կավելացնենք գազար, հասերատ պղտեղ ու զեյթուն, հետո երբ որ արդեն մի քիչ կտրատում ես, տապակվում է, Սորացած ռեհան, ձեթով ենք հա ես ամեն ինչը տապակում, պետք է կարմրի, թե ուղակի մի քիչ խաշվելու ունենք, պետք է կարմրի, որ միսը լավ է, պիտիշտ ամենքյան հետո եթելու ենք, թեց, հետո վերցնում ենք ժերտավոր խմոր, ու խաչապուրիների նման լցոնում ենք միջուկը, այդ ծույց կծանք արդեն, միատ սոուսները կարամ նկարեմ, որ հետո քեզ չխանգարեմ ու մի հատ էլ երբ որ պատրաստ լինի, նայեք մենք ես չխանգարի այս ձևի սոուսներ ենք օգտագործում, վուստերսկի կամ վուստերչեսկի են, չէ ասում, վուստերսկի, հա, ունեմ ինքը մի քիչ կծու սոուսը, նաև ձկան սոուս են ասում, բայց ինքը ձկան համ չունի, և սոյայի սոուս, ես կներեք գովազ չի ֆիրման, ուղակի մենք դա ենք արնում, դա համով են, մի քան տարի առաջ ուղակի պարապ էի մնացել, ասիցի մի բան սարքեմ, տունը ինչ կտաս սարքը լծրեցի մեջը, համեր ժերտավոր խմոր կար, տենց բոլորը հավանեցին, դրանց հետո սարքում ենք, ոչ թե հավանեցինք, այլ ահավոր համով էր, ես այդքան տարվա խոհարար եմ, տանտիկին եմ, երբ է կսնց համով բան չեի կերե, ինքը սարքած, մի քիչ խառնեմ, հա, օգնեմ քեզ, Մարին սիրում է ես թավան իդել, այն օրը, հա, բայց այն օրը դու իմ հիմ թավան ասեցիր հինա, որտեղ հինա, քիչ էր մնում կծեր, հազիվ եմ պրկե, Մարի, իսկ եթե լոլիկը չկա ձնրաննը, եթե լոլիկը չկա, ես տոմատ եմ լծնում, բայց այդ դեպքում կարելի է անգամից տոմատ խառնել սոուսների հետ իրար հետ լծնել, հիմա խառնում ենք և հետո գազարը, հա, այստեղ, ինչ գեղեցի կանգույնը, իսկ գազարը կներես, ինչ ես անում, կտրատում ես, թե ես սկզբում լվում ու կրտում, հա, դե պարզա, հետո կտրտում կարապուսի, ինչ հետը ես վերցնենք, որ սիրուն երևա, շատ հետաքրքիր ես, գիտես մի քիչ այսնս կծույց տաս, ոնց ես կլպում, ես էտ ձև չեմ կլպում, այդ հետաքրքիր է, երեխաները միշտ ոչ թե ծնողների նման են անում, այլ ինչ-որ իրանց ձևերն են գտնում, մեծ ձյորկայի վրա ես անում, թե մաների, կտրտում ենք, կներես չլսեցի, ինչ հետաքրքիր է, ես կամերայի մեջ սպիտակ ացույց տալի, հետ սպիտակ չի գազարը, այք ես գույն, ինչ գույնը, հա, քառակուսի ես ձև, նույնն է պղպեղը, լավ, ուրեմը անջատենք, երբ որ դու պատրաստ լինես, հա, նորից կմյացնենք, հիշեցնեմ, որ բաղադրատոմսը սկզբում լինում է միշտ, հա, գազարը լցրեցինք, պղպեղը հիմա համեմունքներն ենք լցնում, կբացատրես Մարի էտ ինչ ա, չորացրած ռեհան, ահա, հիմա չորացրած ռեհանն ենք լցնում, ռեհան ու զեյթունի այդ
Համեն տալիս հետա քրքիր։ Հա։ Իսկ որ ռեհան չէ, ինչ լինի, հա, ուրիշ բան լինի։ Փորացած ռեհան չէ։ Դեք զանգ եկավ, բայց մենք ընդհատեցինք ռեհանց հետո բան դեռ չես լծրել, չէ՞ հիմա։ Աղը։ Աղը ըստ համի, ամեն մեկը իր բերնի համով։ Մի գթալ ուրեմն սավորն է։ Այս ուստերսկին է, քանի որ ուստերսկի սոուսը սենց է, մի գթալ հերիքա։ Հա, որտեվ ինքը կծրություն է տալի։ Այս էլ խիտ է, դրա համար էլ մի գթալ հերիքա։ Հա, խիտ սոյայի։ Որ խիտ չեն, կարելի է երկու գթալ լցնել։ Լսեցիք, սիրելիներս, Մարիի խորհուրդը, որ եթե այս ուրեմն ինքը սոյայի սոուս ենք լցնում, աղ կարելի է շատ չանել։ Ես իրան հաճախ աղի փոխարինել եմ օգտագործում։ Հա։ Իսկ պղպեղ լցրեցի։ Չէ, մենակ կծու ու հասարակ։ Հա, աղացած պղպեղ չենք լցնում։ Իսկ դա ի՞նչ է։ Համեմունք։ Հա, բայց ի՞նչ համեմունք է։ Բացատրենք, չէ՞ մեր։ Սամիթի սեր է աղացած։ Սամիթի սերն։ Վերջ հա արդեն համեմունքներով։ Թողում ենք մի քիչ տապակվի, հետո արդեն լցնում ենք խմորի մեջ ու դնում ենք, փակում ենք ու դնում ենք գազօջախը։ Լավ, անջատենք, սպասենք։ Ահա, պատրաստ է արդեն։ Ահա, խմորն էլ, որպիսի սարքենք խաչապուրիների նման ու դնենք ջերոցը։ Ձուն վրան ես, հա, կսելու Մարի, կբացատրես ինչ ես անում։ Ձուն եմ խառնում, որ հետո վրան ես կսեմ, որ կարմրի։ Այդ խմորը մենք պատրաստի խմորն ենք առել, բայց յուրաքանչյուր շերտավոր խմոր կարելի է, սա Թամարա ֆիրմայինն է, Մարին դա է հավանում։ Արդեն գրտնակած է, սենց փոքր չափսերի լցնում ենք, եռանկյուն ես, չէ՞ փակելու։ Սենց անենք, որ չխանգարի նկարելուն։ Առաջ գիտես չէ, նամակները այս ձև էին անում ֆրոնտից, երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ նամակները տենց ծալում են, ծրարի նման։ Շատ ուժեղ չսեղմեցիր, չի թափվի Մարի։ Իսկ կողքերը բան չես անում, ջուր, որ լավ կպնի։ Ես ընթացքում արեցի, դու չնկատեցիր։ Հա։ Ինչ հետաքրքիրը։ Ահա։ Դե որտեվ չի երևում։ Լավ, մի խոսքով Մարին կողքերը մի փոքր ջուր արե, որպեսզի լավ կպնի։ Այսպես սիրում։ Ու տնում ենք մի ռոպե, տնում ենք այս ենց սիրուն, ստվարաթղթի վրա ենք մենք տխում, հետո ձուն կկսենք, հիմա ձուն ենք չէ, այս նում արի ճան։ Սենց որ կարողանանք նկարենք։ Ձիտիկները ինչ լավ ծլվելում են։ Եթե չունեք նման ուրեմը խոզանակ, կարող եք վերցնել, գիտեք ինչ էինք ժամանակին անում, բմբուլ էինք վերցնում, աղունիկի կամ որևից է թրչունի, հավել կարող եք, լավ լվանում եք օճառաջրով, չորացնում եք ու դա պահում եք ձեր մոտ, որ օգտագործեք ձուն կսելու խոզանակ որպես։ Մենք խանութի ծառնենք։ Հա, բայց դա ինչի, ամեն ինչը սովոր եք, առնենք, առնենք, բայց կարելի չէ ձեռքով մարդին կսարքի, բնական է, չէ՞։ Կամ մարդը գյուղում է ապրում, ինչի իզուր տեղը ծախսի էս ամեն ինչի համար։ Կարելի է պրոստը կթալով կսել։ Կթալով չէ, բամբակով։ Գոնե։ Հա, բամբակով, բայց ինքը չի մնում այդ բան մազմզուկները։ Կամ էլ բինտը փոքրիկ տենց փաթաթում եք ու ձեռով
Հետո քսում։ Լավ նկատողություններ եք անում, հա, երիտասարդները մեծերին։ Բայց հնում ամեն ինչը գոնե մաքուր էր, բնական էր, նատուր պրոդուկտ էր։ Այսպես հիմա դնում ենք կերոցը։ Դու դեռ էլի կանես, հաղակին կա, չէ՞։ Հետո թխելուց հետո էլ միատ էլ կտեսնենք, համտեսող կբերենք, հել տեսնենք Արմենը համաձայն է, թե չէ ես կհամտեսեմ։ Ուրա, թխվեցին, Մարի դնենք պապան փորձի, դեք ինչ սիրուն ա, Արմեն, տես ինչ համով բան եմ տալիս, նախ վերցրու, ապսեն, բարևի մեր բաժանորդներին, Բարև ժողովուրդ ջան, ոնց եք։ Հլա փորձի, դու մեր դեգուստատորն ես։ Ընդամենը։ Դե, տաքա փչի, փչեմ։ Այլ Մարի ֆիրմ են նա։ Հա, հա, Մարի հորինած նա։ Ժոր, ուրեմը, այս արտակուստ։ Մի շարժվի, որտև տեղ չկա ես գնամ։ Արտակուստի շեցնում է Խաչապուրին, նստրիարկլ տեղյալ չեմ, թե պրոցեսի նկարահանման ընթացքում ինչ են պատմեն, ոնց են պատմեն, ուստահեմ լավ պատմած կլինեն, մանրամասը բաղադրատարերով եվ են։ Ես դստերես վիրմային բաննը հավի մսով Սարբեր համավությություններով։ Պահի միրոպ է պոխը սբրնեմ, ինչ լավա չէ թղթեմ։ Պատրաստված ու տես տազավնա։ Ինքնա։ Համովա։ Հա, ինքնին ինչրտ կաղա աղալ է ավելասում, բայց է անհատականը։ Ուրեմ է։ Դու ամեն ինչի վրա ես աղա ավելացնում։ Եր դանքի աղը չպետա ոսնեմ, մի քանի տարի առաջ ծննդյանս տարի դարձին, ստացվել էր այնպես, որ կնեցիներով երկուսով էինք այդ պահին տանը նշելու, նրան են գործուման էր, այսպես ասեմ, մեզ էլ աշխատանք էի, Մարիս հազ լանգմա, պապա չես գալի, պապա չես գալի, վերջը, գալսեմ, ըլկապ հասվատում, դուրը բացեցի ու սյուրպրիզ, ծնունդը շնայու սեղանին ես ու տես տիսադրած, մեր հարազատներն էր են հալավտը։ Մի համար անույն անգամ, որ ես Խաչապուրին… Մանդարինից դդումը որն ա։ Դե մրգերից բաներ էի սարքել էի, խնձորներից ատամներով մոնստրներ, մանդարիններից դդում էի սարքել։ Անորանալի բանը, ամին անգամ հենց այն ճուտում եմ, մեծ ծնունդս եմ հիշում։ Կանդ համովա, ապրեիք, լավ էրեք, ժողովուկ եմ, ես էլ մանի ճուտում, կներեք էլ եսպես։ Իսկապես, ես էլ լավ էր, մոռացել էի, Մոսկվայից էի կարծեմ, հա, թե ինչի դեմ Ռուսաստան է գնացել, չէ, բայց մյուս օրը, թե մյուս օրը եկա, հա, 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 մյուս օրը եկա, սարը մի հատ պահել էին, դու լուսանների գծով էր գնացել այդեն, լուսան չէ, ընձարյուց, հա, ընձարյու Սմարդ ընձարյուցը լուսանից չի տարբեր, հովազների, հա, հովազների, ճիշտ է, հիշեցի բանը, հյուսիսային Կովկաս, իշե ձյուրի կնաց է, այն անգամ հյուսիսային Ռուսաստան էի ասում, դու էլ հետո ողում էիր մի խոսխով, բայց ես ին ձարյուցների պահը, չէ լի, սիկարետից էլ փորձի, հա, ճիշտ է, այս թխվասքն էր սարքել, հլու նայք ինչ սիրուն ա,
Ուրեմն ես երեք դրանից փոզում եի փոքր վարթով լոխում նա ու Էդ էլ ես փորձելու ավեն Չէ Հա այնքան համեղ էր որ հանտեսումը վերածվեց այսպես համուտման լավ եղեք ամենայն բարին հաջողություն Մինչ նոր հանդիպում, Նարինե Կիրակոսյանի աշխարհը YouTube-յան Ալիքի եթերում։ Ամենայն բարին ձեզ։ Խորհուրդ ես տալի մի խոսքով։ Ինչ է։ Չէ, խորհուրդ չեմ տալի, ուտում եմ բրոսկետ։